Հետևել եք կառավարության կազմի վերջին փոփոխություններին։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Մասամբ ինչ կարծիք ունեմ, դա չեմ մտածում, ինչ որ փոփոխություններ անում եմ, բայց դեռ կերև այդ իր դրական արդյունքը կտա թե ոչ։ Դեղյակ եմ եւ բավականին հույսով եմ, որ այս նոր կառավարությունը բավականին լավ փոփոխություններ կանեն։ Եվ ամենակարևորը նաեւ որ հույսները չգործնենք, ես լավատես եմ։ Դե սպասում ենք, որ լավ կլինի։ Մի քիչ չգիտեմ, թող աշխատենք Երևա։ Հիմա պարզ չի, ինչի համար են կատարվում։ Այո, հուսով ենք, որ դրական կանրադառնա։ Հուսում եմ, որ լավ կլինի։ Արդյոք կառավարության կազմում լիովին նոր անձանց ներառվելը դրական եք գնահատում։ Ոչ։ Ինչո՞վ։ Դե, որովհետև արդյոք փորձառու են այդ առումներով, կարողա գործողները ավելի փորձառու են, իսկ այս մասում պետքա ժամանակ, մտածում եմ, որ պարլամենտական ընտրությունները դիմացը պետ չէր տենց ստրուկտուրային մեծ փոփոխություններ կատարել։ Պետք է մի անգամից լինի, թող փոփոխությունը մի անգամից լինի, որպեսզի մենք զգանք դրա տարբերությունը։ Դե, օրինակ մեր նման մարդիկ, օրինակ ես ինքս, որ քաղաքականությունից հեռու եմ, չեմ աշխատում, չեմ այդ ամեն ինչի մեջ խորանում, որովհետև չեն կար ասեն։ Կարող է եւ նոր կադրեր ավելի լավ աշխատեն եւ ավելի լավ արդյունքների հասնեն, քան նախորդները, որովհետև նախորդները ինձ թվում է այդքան չեն ինչ որ նոր փոփոխություններ արել, որ ժողովուրդը գոհ լինեն։ Հուսանք, որ այս նորերը ավելի լավ կլինեն։ Դե շատ դժվար հարց է, չեմ կարող պատասխանեմ այդ հարցին։ Հա։ Ո՞տեղ հները ոչ մի բան չեն անում։ Այո։ Ովքեր որ նշանակել են, իրանց օգուտ կտա։ Միանշանակ։ Իսկ հասարակության համար։ Հասարակության համար չեմ կարծում։ Մեզ Երևան ժամանակը ցույց կտա։ Դա ավելի լավ է։ Եթե կարող ծիրվնի չեն։ Ինչ սպասելիքներ ունեք նոր նախարարներից երկրում կոռուպցիայի արդյունավետ պայքարի եւ կյանքի պայմանները բարելավելու առումով։ Չեմ կարծում Հայաստանում կոռուպցիայի դեմ միանշանակ կարող է որոշակի պայքար գնա, բայց որ 100%-անոց առանց կոռուպցիայի երկիր ունենանք, դեռ չեմ կարծում։ Ինչ, այդ կոռուպցիան ամբողջ աշխարհով մեկ տարածված է, բավականին դժվար է, առավել եւս մեզ մոտ, որ դա ամուր հիմքեր է, ամուր հիմքեր ունի, բայց ես էլի եմ ասում, ես լավատես եմ եւ հույսով եմ, որ այդ կոռուպցիան կամաց-կամաց, թանթաղ, շատ թանթաղ, հետաքային կվերանա։ Չեմ կարա ասեմ, արմատապես փոփոխությունները շատ-շատ պետք է լինեն, որ կոռուպցիայի դեմ ինչ-որ փոփոխություն են, այն ամենա-ամենացածրից մինչև ամենաբարձր։ Դե դա շատ բարդ խնդիր է, դաժե զարգացած երկրներում այդ խնդիրը չեն կարող լուծեն։ Քանի մարդկությունը գոյություն ունի, ինձ թվում է կոռուպցիան հայել կլինի։ Կախված է նրանից, թե կառավարությունը ինչի համար է ձևավորվել։ Եթե ձևավորվել է, որ մարդկանց ասեն մեկ ինչ-որ բան ուզում ենք փոխենք, ոչ մի բան չի լինի։ Եթե ձևավորվել է, որ գործանի, կարող է եւ պայքարել։ Չեմ կարող ասել հարց։ Դժվարանում եմ։ Չէ, դա չի կարա շատ արագ լինի, որովհետեւ այդ ամեն ինչը շատ խոր է եւ երկար պատմություն ունի։